Dino Gold Mining Company-ն այսօր հաղորդագրություն է տարածել, համաձայն որի Dino Gold Mining Company-ում կկատարվեն կառուցվածքային փոփոխություններ։ Ընկերության ներկայիս գլխավոր տնօրեն Իլիա Գարկովը կնշանակվի Dundee Precious Metals Corporation-ի Krumovgrad նախագծի գլխավոր տնօրեն, իսկ նրա պաշտոնը Dino Gold Mining Company-ում կստանձնի ներկայիս վարչական տնօրեն Հրաչ Ջաբրայանը։ Վերոնշյալ փոփոխությունները ուժի մեջ կմտնեն ընթացիկ տարվա ապրիլի 8-ից։ Մանրամասն տեղեկություններ կտրամադրվեն, որոշումը ուժի մեջ մտնելուց հետո։ Մարտի 25-ին Կապանի մշակույթի կենտրոնում կայացավ Գարեգին Նժդեհ ֆիլմի շնորհանդեսը, որին ներկայ էին ֆիլմի ռեժիսորը, սցենարիստը եւ գլխավոր դերասաններ։ Մինչև էկրանը կմիանար, նրանք ողջունեցին հանդիսատեսին ու բարի կինոդիտում մաղթեցին։ Մեր ստեղծագործական խմբի անունից ուզում եմ մեծագույն շնորհակալությունը հայտնել այս երկրի, այս հողին, որի զավակների շնորհիվ հենց հնարավոր եղավ ստեղծել ու պահել այսօրվա հայրենիքը, որ մենք ունենք, ինչպես նաև թույլ տվեք շատ մի փոքր կոնկրետանալ ու ասել, որ եթե չլիներ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը եւ եթե չլիներ Valex Group-ը, ապա մեր ֆիլմը կունենա դժվարություններ իր ստեղծման գործում, եւ սա նորից էլի Կապան քաղաքի եւ այս երկրամասի, այս ժողովրդի շնորհիվ է։ Շնորհակալություն, որ դուք կաք, շնորհակալություն, որ դուք անառիկ եք խոստուպի նման, շնորհակալություն, որ հենց այս հողում հերոսացավ ու պահեց Հայաստանը մեծն Գարեգին Նժդեհը։ Մենք պարզապես երջանիկ ենք, ես համոզված եմ, ես ասում նաև իմ գործընկերների անունից, որ գտնում ենք այսօր այստեղ։ Ֆիլմում կտեսնեք կադրերը, Նժդեհի կացարանը, որտեղ նաև պատմական որոշումներ էր կայացնում, որտեղ հավաքվում էին ճակատամարտերից առաջ, ասեմ սիրելի ներկաներ, որ ըստ էության ֆիլմը շատ բարդ, դժվար, բայց եւ շատ լավ մթնոլորտով, թեթև կարելի ասել, ինչ որտեղ մեզ հարավեց, մի բան մնում է ցանկանք բոլորիս, որ Գարեգին Նժդեհի երազանքը երբևէ դառնա իրականություն, եւ ըստ էության կինոնկարը հենց դրան է կոչված, որովհետեւ ես սա միշտ եմ ասում եւ հիմա էլ պիտի ասեմ, Արևմտյան Հայաստան դեռ մերը չէ, դեռ կա Նախիջևանի հարցը, կա Ջավախքը, բայց մենք բոլորս համոզված ենք եւ մեր երեխաներն ու մեր թորերն են, որ գալու է այն օրը, որ Նժդեհի ոգով մեծացած մեր երիտասարդները կարողանան Հայաստանը դարձնել առաջվա պես, մեծը Հայաստան։ Ինձ համար իհարկե մեծ պատիվ է այսօր ներկայանալ այս ֆիլմում Գարեգին Նժդեհի դերակատարմամբ։ Ինձ թվում է այն կարևորությունը, որ ստեղծագործական խմբի կողմից տրվեց, որ Կապանում անպայման լինի պրեմիերան։ Իմ այն մեծ հայրենասերի մասին, ով իր կյանքի գործունեության հերոսական շրջան կապված է Սյունյաց աշխարհի հետ, Կապան քաղաքի հետ։ Եվ վստահ եմ, որ ֆիլմը կարժանա ձեր հավանությանը, որովհետև մեծ մասի նկարահանումները նաև կատարվել են մեր բնաշխարհում, և այնտեղ նշված է նաև Սյունյաց մարդու, Սյունյաց զինվորի հզոր կանքը, որի վրա հիմնված այդ մեծ հայրենասերը կարողացավ կատարել իր մեծ հայրենասիրական և հայրենանպաստ գործը։ Շատ հետաքրքիր ֆիլմ է ստացվել հայի տեսակի մասին, դիտենք ֆիլմը, վայելեք ֆիլմը, և փորձենք դասեր քաղել մեր իսկ պատմության մեջ առած սխալներից, և փորձենք ինչ-որտեղ մեր երեխաներին լավ դաստիարակել, ճիշտ հայի պես դաստիարակել։ Առավել քան համոզված եմ, որ ձեր շնորհիվ մենք ունենք այսօր այն Հայաստանը, ինչ ունենք։
որովհետև ձեզանից լավ այսօր ոչ մեկ չի կարող իմանալ հողի արժեքը, թե ինչ բան է հողը, հող պահելը։ Ուստի ֆիլմում կդիտեք շատ հետաքրքիր տեսարաններ կապված հողի հետ։ Ես գոհ շնորհակալ եմ, որ դուք կաք, գոհ շնորհակալ եմ, որ մենք միասին կարող ենք երդել ուժեղ և հզոր Հայաստան։ Դեռ չտեսած ֆիլմը բուրըն քննարկումների ու քննադատությունների առիթ դարձավ, հնչեցին տարբեր գնահատականներ։ Կապանում ֆիլմի պրեմիերան շատ սպասված էր, քանզի այն արտացոլում էր սյունեցիների հզոր կամքն ու անցած պատմությունը։ Ուստիև ռեժիսորի համար շատ կարևոր էր հատկապես կապանցի հանդիսատեսի գնահատականը։ Գուցեև ֆիլմում տեղում քիչ դրվագներ են նկարահանվել, միևնույն է, պատմական իրողությունները խեղաթյուրել հնարավոր չէ։ Առանց խոստուպի չէր կարող լինել և կապանի բնաշխարը և խոստուպ լերը բնականաբար կան ֆիլմում և մենք որոշակի դրվագներ ենք նկարել կապանին հարող փոքրիկ բնակավայրերում գյուղեր։ Կավարտի եկեղեցու այդ փոքրիկ դրվագը մենք իրականացրել ենք, նկարել ենք, իհարկե դա միայն ինտերիերային կտոր է, հա, բայց փորձել ենք ստանալ և այդ կավարտի այդ օծման արարողությունը ֆիլմում տեղ է գտել։ Բազմազգ ու բազմալեզու դերասանական կազմը ղեկավարելը դժվար չէր Հրաչ Քեշիշյանի համար։ Ֆիլմի լեզուն հայերենն էր, նկարահանումները կայացել են Հայաստանում և Եվրոպայում, ինչև է ռեժիսորի համար Գարեգին Նժդեհը մեկամյա պայքարի ու հետաքրքիր աշխատանքի շրջան էր։ Շատ ուրախ եմ և շատ երջանիկ եմ, որ ֆիլմը գտավ լայն արձագանք, սիրվեց հանդիսատեսի կողմից, որովհետև արդեն Երևանում ցուցադրությունները 8-րդ շաբաթն են, իսկ դա շատ քիչ ֆիլմերի է հաջողվում 8 շաբաթ պահել հանդիսատեսին էկրանին, պահել ֆիլմը էկրանին և ունենալ մեծականակ հանդիսատես, և իմ համոզմունքն է դա, որ ֆիլմը բնականաբար ստեղծվում է նրա համար, որպեսզի ունենա հանդիսատես։ Իսկ եթե կա հանդիսատես, եթե հանդիսատեսը դիտում է ֆիլմը և ֆիլմից հետո դուրս է գալիս էմոցիոնալ պաշարով, նշանակում է ֆիլմը իր ասելիքն ունի և ինչ-որ չափով հասել է հանդիսատեսին։ Ֆիլմի սցենարի հեղինակ Քրիստ Մանարյանը Նժդեհի մասին գրել է մի քանի ամիս, ուսումնասիրեց եղած ամբողջ գրականությունն ու արխիվը։ Գլխավոր դերասանների համար այս ֆիլմում նկարահանվելը մի յուրահատուկ փորձություն էր, դժվար, բայց և մեծ հպարտությամբ նրանք կերտեցին կերպարներ։ Նժդեհին մարմնավորել են երկու դերասաններ, երիտասարդ տարիքում Շանթ Հովանիսյանն էր, վերջում Արտաշես Ալեքսանյանը։ Իմ խաղացած դերերի ամենածանր, ամենաբարդ դերն է, որովհետև ես առաջի անգամ իմ ողջ ստեղծագործական կյանքի ընթացքում զգացի հոգու մաշվածություն, կերպարին մոտենալու, կերպարին տրվելու, շատ դժվար բարդ կերպար էր մարմնավորել, ու դրանից երկար ժամանակ պահանջվեց նախ կերպարի հետ հարմարվելը, հետո երկար ժամանակ պահանջվեց կերպարից դուրս գալը, այսինքն վերականգնվել այդ հոգու մաշվածությունը, այդ գաղափարները, այդ մտածմունքները, դժվար է, շատ դժվար էր։
Ես ապրում եմ այդ գաղափարներով եւ Արաբիան պատերազմի ժամանակ այդ գաղափարներով եմ մեկնել պատերազմի դաշտ։ Սյունեցի եմ։ Ինձ համար այդ առումով մի քիչ ավելի հեշտ էր, քանի որ ասենք դեռ տատիկ պապիկներից լսել էի պատմություններ նժդեի մասին։ Իհարկե ավելի խորությամբ ճանաչեցի քաղաքականությունից այդ մեծ մարդուն, ցանոթացա իր գործունեության կյանքին։ Իսկ թե ինչ դերակատարում է ունեցել Սյունեցին այդ տարիներին, եւ ես բազմիցս ասել եմ եւ կկրկնեմ երևի, որ Մժդեյը իզուր չէ, որ հիմնվեց Սյունեցով այդ հզոր հպարտ կամքին եւ կարողացավ իր գործունեությամբ ապացուցել աշխարհին, որ հայրն էլ իրավունք ունի իր խոսքի, հայը իրավունք ունի իր հողի դեր լինելու, եւ հաշվին ստացրեց գերտերություններին իր այդ փաստի հետ։ Եվ Սյունեցու դերակատարումը մանավանդ կապացների շատ մեծ էր։ Ֆիլմի դերասաններից շատ շատերը իրենց համար բացահայտեցին նոր Սյունիք, նոր Սյունեցի։ Մամնավորում եմ Սիսյանի զորահրամանատար Պողոս Տերդավցյանի կերպարը։ Իհարկե տարբեր երկրամասեր իրենց բնորոշ հոգեվիճակները եւ բնութագիր ունեն, բայց կարծում եմ մեկ գաղափարի շուրջ էինք մենք համախմբվել, ներկայացել որպես հայի, ճիշտ հայի, հա, այդպես ամեն դեպս ես այդպես եմ ներկայացրել։ Մեր նկարումները մեծամասամբ անցան հենց Սյունիքում, մասնավորապես Խուստուպում։ Սյունեցիք ինձ մոտ շատ մեծ նշանակություն ունեցան այս դերը խաղալու համար, որի համար շնորհակալություն եմ ուզում հայտնել ու իրենց պատրաստակամության համար, որոնք ամեն ինչով պատրաստ էին մեզ օգնել ֆիլմի կայացման համար։ Սյունեցիքին էլ ողջունում եմ ու ասում, որ ապրեք, որ կարողացել եք ժամանակին ձեր ավակ Նժդեի կողքին լինեն ու պահպանեն այս հրաշք երկիրը։ Հողի քնով քնած երջանիկների, երիցս երանի, այն ժամ պիտի հանգչեմ եվ ես, երբ հայոց աշխարհի երեք հսկաները, Մասիս, Նեմրութ և Ստիփան իրար ձայն տան, կանչեն ծնձագին, հեյ, Էլի հայ ունենք, էլի Հայաստան, էլի հայ ունենք, էլի Հայաստան։ 2.5 ժամ տևած ֆիլմը դիտելուց հետո հանդիսատեսը ոտքի կանգնեց, ծափահարությունները չէին դադարում, ոմանք նույնիսկ արտասվեցին հերոսի հետ։ Ֆիլմը բոլորին է հուզել, անկախ պաշտոնից ու մասնագիտությունից։ Սա էր կապանցի հանդիսատեսի գնահատականը, Գարեգին Մժդեհի մասին առաջին ֆիլմը։Ինչպես եմ խոստացել էր Կապան բարեգործական հիմնադրամի գործադիր տնօրեն Սարգիս Բադալյանը, հիմնադրամի 2012 թվականի ֆինանսական հաշվետվությունը եւ անկախ աուդիտորական եզրակացությունը մարտի 25-ին պատրաստ էր։ Արդեն մարտի 26-ին այն նաեւ ներկայացվեց հանրության ուշադրությանը։ Եվ այսպես 2012 թվականին Կապան բարեգործական հիմնադրամի մուտքերը կազմել են 97 միլիոն դրամ։ Ընդհանուր մուտքերը կազմել են 97 միլիոն 24 հազար դրամ։ Կարող եմ ներկայացնել խոշոր ներդրում կատարողներին, ուրեմն Զանգեզորի պղնձամոլիբդենային կոմբինատ 52 միլիոն դրամ, Նինո Գոլդ Մայնի կամպանին 43 միլիոն 500,000 դրամ և այլ կազմակերպություններ և ֆիզիկական անձինք 1,524,000 դրամ։ Սարգիս Բադալյանը թվարկեց նաև այն խոշոր ծրագրերը, որոնք իրականացվել են հիմնադրամի միջոցներով։ Ընդհանուր ֆինանսական տարվում ծախսը կազմել է 99 միլիոն 770 հազար դրամ, որից կարող եմ ներկայացնել իրականացված ծրագրերը
Ֆինանսական օգնություն է ցուցադրվել անապահով խավին 30.727.000 դրամ, խաղարապարակների բակերի կառուցապատման հետ կապված ծախսվել է 48.386.000 դրամ և տոնական միջոցառումների հետ կապված իրականացման համար ծախսվել է 13.930.000 դրամ։ Ընդհանուր առմամբ 2011 թվականի համեմատ 2012 թվականին հիմնադրամի մուտքերը նվազել են շուրջ 46 միլիոն դրամով։ Մարտի 17-ից մեկնարկել է դպրոցականների առարկայական օլիմպիադայի հանրապետական փուլը, որին մասնակցելու իրավունք են ստացել մարզի դպրոցների 100-ից ավելի աշակերտներ։ Առաջին, երկրորդ և երրորդ կարգի դիպլոմների 125 հանրապետական փուլին մասնակցելու իրավունք են ստացել 101 աշակերտներ։ Հանրապետական փուլը սկսվել է արդեն, մեկնարկել է մարտի 17-ին, ավարտը մայիսի 6-ին ՆԶՊ ռազմագիտություն առարկայով։ Ի դեպ, ասեմ, որ ընտրվել են հանրապետական փուլին ոչ թե ըստ դասարանների, այլ առավելագույն միավորներ հավաքած աշակերտներից։ Միակը, որ այդ սկզբունքով չի իրականացվել, ռազմագիտության օլիմպիադան է, որովհետև այստեղ ստուգվել է աշակերտների տեսական գիտելիքները, իսկ հանրապետականի մեկնում է թիմային կազմով, այսինքն այնտեղ լինելու է նաև գործնական, նշանակում է, որ օլիմպիադայի մասնակից աշակերտ, նրանք, ովքեր նաև ֆիզիկապես պատրաստ են հակագազի հագնում հանում, ավտոմատիկ հանդում հավաքում, մի քանի այդպես մարզաձևերից պետք է պատրաստ լինեն երեխաները նաև գործնական։ Ասեմ, որ միջև մարզային փուլ գործնական չի լինում ռազմագիտությունից, միայն տեսական փուլ է։ Ինչ վերաբերում է օլիմպիադայի մարզային փուլին, ապա այն անցկացվեց կազմակերպված և ըստ կանոնակարգի։ Օլիմպիադաները անցել են կազմակերպված, մասնակցել են մարզի բոլոր տարածաշրջաններից աշակերտներ, ինչպես գիտեք, կազմակերպիչները ոչ մասնագետներ էին, ստուգողները մասնագետներ, միայն երկու առարկայից է մտածելու տեղիք տալիս, աստղագիտություն առարկայից հանրապետական փուլի մասնակից չեք ունենա, որովհետև երեք մասնակիցներն էլ բավական ցածր արդյունք են արձանագրել, և մաթեմատիկա առարկայից ընդամենը երկու մասնակից ունեցանք հանրապետական փուլին։ Մասնակետները պատճառաբանում են, որ բավական դժվար են եղել առաջադրանքները, բայց սա և դպրոցի տնօրեններին և մաթեմատիկայի ուսուցիչներին մտահոգելու տեղիք պետք է տա։ Առավել շատ մրցակցային տեղ են զբաղեցրել ավագ դպրոցների աշակերտները, հանրապետական փուլի ուղեկներ են վաստակել նաև գյուղական դպրոցների աշակերտներ։ Մարզային փուլում առավել շատ մրցանակային տեղ են զբաղեցրել Կապանի թիվ 2 ավագ, Գորիսի ավագ, Սիսիանի ավագ դպրոցները, և ուրախալին այն է, որ գյուղական դպրոցների աշակերտներ ունենք հանրապետականի մասնակցելու իրավունք նվաճած, մասնավորապես մի քանի գյուղ նշեմ, Սառնակունք, Գորայք և հատկապես Խնձորեսկ գյուղերի դպրոցների աշակերտները։ Բացի այն, որ մրցանակային տեղ զբաղեցրած օլիմպիականները դիպլոմներ ու դրամական պարգև կստանան, Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը հոգացել է նաև հանրապետական փուլին մասնակցող երեխաների ուղևարձի խնդիրը։ Մրցանակային տեղեր զբաղեցնողներին սպասում է նաև դրամական խրախուսանքներ Սյունիքի մարզպետ պարոն Խաչատրյանի կողմից, հանրապետական մեկնող և աշակերտների և խմբերի ղեկավարները կստանան ուղևճարը իրենց մայրաքաղաք հասնելու, այդ բոլորը վերջնական մոտակարորին կամփոփվի և կհանձնեն և աշակերտներին և դիպլոմները և դրամական խրախուսանքները։ Դրամական խրախուսանքներ միայն աշակերտների համար է նախատեսված։ Այս ժամանակահատվածում ավագ դպրոցներում ընթանում է ավարտական և միասնական քնությունների մասնակցության հայտագրումը։ Առաջին փուլն արդեն ավարտվել է, մեկնարկել է ճշգրտման շրջանը։ Մոտ 700 աշակերտ շրջանավար դիմել է, հայտել է արցել դիմում հայտի, մինչև մարտի 15-ը ներկայացվել է այդ հայտերը գնահատման տեստավորման կենտրոն, հիմա ցուցակները
պատրաստ են, շուտով կլինի մարզում և կսկսվի ճշգրտման փուլը, այն կտևի մինչև ապրիլի 10-ին պետք է նորից ներկայացվի ԳԹԿ-ը արդեն ճշգրտված տեսքով։ Ես կարծում եմ այդ ընթացքում նորից կլինեն շրջանավարտներ, որ ցանկություն կունենան այդ ներկայացնելու։ Արդյունքից օգտվելով անդրադարձանք նաև դպրոցականների գարնանային արձակուրդը երկարաձգելու հանգամանքին, ինչպես կրթության գիտության նախարարն էր հայտարարել, պատճառը աշակերտների շրջանում տարածված հիվանդություններն են։ Ինչպես հայտնի է, կրթության գիտության նախարարի հրամանով է երկարաձգվել բացառությամբ առաջին դասարանցիների, մնացած դասարանների աշակերտները պետք է երկու շաբթի օրվանից երեքվանից դասի լինեին, բայց նախարարը հրաման է տվել կապված համաճարակի, գրիպի, հարբուխի, այլ հիվանդությունների հետ կապված, իդեպ ասեմ մեր մարզում էլ կան և հիվանդ երեխաներ, և հիվանդ ուսուցիչներ։ Կապակինվեն, որից հետո մինչև ուսումնական տարվա ավարտ դասացուցակային փոփոխություններ կլինեն և ավելացված հավելյալ դասաժամերով կլրացվի պակասը։